Հարգելի հետևողներ, մենք կզրուցենք Նարեկ Սամսոնյանի տիկնոջ Լուսինե Առաքելյանի հետ։ Լուսինե, դատական նիստին ներկա եք, ինչպես ընդունեցիք նախ այս որոշումը, ձեզ համար արդյոք սպասելի էր։ Ես կոնկրետ Նարեկի առնչությամբ եմ հարցս ձևակերպել։ Եվ այս հացադուլը, որ հայտարարեց, ինչպես եք արձագանքում։ Հացադուլին իր ոճով է, Նարեկի ոճով է, չեմ զարմանում ընդհանրապես։ Ճիշտն ասած, չեմ էլ զարմանում դատարանի կայացրած որոշման վրա, որովհետև իրանցից ամեն ինչ սպասելի էր։ Այն, որ նոյեմբերի 13-ին Նարեկին առավոտյան տարան, վստահ էի, որ տուն ա գալու, որովհետև աբսուրդ էր։ Բայց երբ որ արդեն երեկոյան կողմ իմացանք, որ հերթապահ դատարաններ են փոխվել, որ դատավոր է նշանակվել, արդեն գիտեի, որ կալանքի են տանում։ Հույսս չէի կորցրել վերաքննիչով։ Վստահ էի, որ վերաքննիչը որոշումը կբեկանի, բայց քանի որ վերաքննիչն է որոշման հրապարակումը հետաձգեց, էլի ակնկալում էի, որ որևիցե իրավական ուժ էլ չի ունենալու։ Հույս ունեի, որ դատարան, չեմ ճանաչում դատավորին, չեմ առնչվել, մամուլում էլ չեմ հանդիպել, ճիշտն ասած, իր կայացած որոշումներին։ Հա, չեմ իմացել, հույս ունեի, որ դատարանն իր իշխանությունը բանեցնելու է օրենքի եւ իրավունքի գերակայությամբ, բայց ականատես եղանք, որ անհիմն, առանց հիմնավորելու էլ 3 ամսով երկարացրին կալանքը։ Հույս ունեմ, որ կգտնվեն դատավորների շարքում դատավորներ, որոնք որ կկարողանան սթափ գնահատել ու չեն վախենա իրական արդարադատություն իրականացնել։ Հասկանում եմ, այսօրվա իրականության պայմաններում իրոք վախենալու բան է արդարադատություն, նորմալ, ճիշտ արդարադատության իրականացնելը։ Բոլորը վախենում են, թե իրենց հետ հետո ինչ կլինի, բայց նաև թող բոլոր դատավորները հիշեն Արտուշ Գաբրելյանի օրինակը, որ անգամ եթե դու ծառայում ես այս իշխանություններին ու իրանց հլու հնազանդվում ես, մեկ այլի անպատիժ չես մնում դու։ Հենց այս իշխանությունների կողմից։ Լուսինե, Նարեկը իր խոսքում նշեց երեխաների մասին, այս պահին ինչպես են իրենք զգում իրենց, ինչ են խոսում հայրիկի մասին, եւ աղջիկը, ձեր աղջիկն էր, կարծեմ, դուռը բացել։ Հիմա ինչ այսպես տպավորությունների տակ։ Գիտեր, որ գալիս եմ դատարան, հույս ուներ, որ այսօր պապան տուն է գալու։ Եվ գիտեմ, ձեզ համար դժվար է խոսել, ամեն դեպքում մեկ հստակեցում եւս, միջազգային կառույցներին բազմիցս դիմել էիք եւ Միացյալ Նահանգների դեսպանատան մոտ էլ ակցիա էր տեղի ունեցել, մի քանի դեպքերով եմ հիշում, ինչ ակնկալել, եղան ինչ որ արձագանքներ թե ոչ, եւ արդյոք այլ դեսպանատների հետ ունեք նամակագրություն կամ հանդիպումներ։ Հիմա այս պահի դրությամբ չէ, այդ ամեն ինչը մեկ անգամ եւս եկավ ապացուցելու եւ ցույց տալու, որ ներկայիս իշխանությունները ոչ մի բանից ոչ վախենում են, ոչ մի բանից ոչ կաշկանդվում են, անգամ իրենց միջազգային հեղինակության մասին իրանք չեն մտածում, ունեն ԵԽ-ից որոշում իրենց մասով, դիմում իրենց մասով, բայց անգամ դա իրանց չի կաշկանդում եւ իրանք անում են այն, ինչ իրանք ուզում են, ինչ իրանց պետք է, ու ունեն դատարաններ, որոնք նաև կատարում են իրանց ցանկությունները։ Հասկանալի է, շնորհակալ։ Ձեզ եմ շնորհակալ։ Հարգելի հետևողներ, մենք լսենք Ռուբեն Մելիքյանին եւ Արսեն Բաբայանին։ Ահա, խնդրեմ։